Ողջ զինանոցը հանել է հրապարակ, մենք միջև ասում էինք ինչի մտավորականները չեն խոսում, Խաչիկ, փաստորեն որ խոսում են ավելի զարուրելի բան է։ Մենք այստեղ առիթ ունեցել ենք խոսելու ինչ կամային եւ ուժեղ տեսակներ են մեր Սրբազան, Միքայել Սրբազանը եւ Բագրատ Սրբազանը, Բագրատ Սրբազանը, ես չգիտեմ, իսկապես ոնց են նիհարել եւ հյուծված բան տեսք ունի, բայց թույլ չի տալիս որ բարձրաձայնեն խոսեն, որ դուք շատ լավ գիտենք որ ինքը ինչ խնդիրներ ուներ, հա, ասենք ինչ խնդիրներ, այսինքն պիտի հասցնեն նրան, որ ինչ, հա, հասցնեք նրան, հիմա հասցրել են Միքայել Սրբազանին նրա, դուք պատկասեք մեծ աղմուկից հետո նոր մեծ բարեգործություն բան են համարում, որ պիտի տեղափոխեն հիվանդանոց, եկել հայտնվում այս կերպարը, մի հատ շուտ տեսնեք ինչ է խոսում, ինչ է ասում սա։ Բայց ոնց է կանոնս տարիապկեքին դնեք լսեք։ Միգուցե դու դերմանաք, բայց ես կարաջարկեի ներմուծել Իրանից Պաջավիչով իրականում փետերով։ Արա ուրիշ տեղեր էլ կա, գնա ուրիշ բան ներմուծի։ Ես մի հատ ուրիշ բան ներմուծեցի Սրբազանի բերանով, թե սրա գլխին ինչ պիտի անեն։ Ես պիտի խնդրեմ Խաչիկ։ Խաչիկը պիտի հիմա մեզ շատ կարճ պոեզիա է, ինչ որ մի բան։ Իհարկե բնորդ դարձավ սա իր կերպարով գեղարվեստական մի գործ գրել եմ եւ բայց չգիտեմ եթերային չի իմ Facebook-յան էջում ես տեղադրել եմ պոեզիան իհարկե բոլոր տեղերում չնայած այստեղ ամեն մեկը որ ուզում է մի բան ուրեմն արդարացնել միանգամից Չարենցին է հիշում դեպետ ինձ ժամանակին տվեցին նաև մեր շատ սիրելի գրողներից մեկը լուսահոգի Ռաֆայել Ավակյանը ինձ Եսենինի անտիպներից երբ կարդաց ապշել էի բայց նաև ինձ չքնաղ էր գրել անգամ այդ բառապաշարով կարողացել էր պոեզիա ստեղծել դա նես չի որ ես էլ քուչի խոսակցություն եմ արել բայց պոեզիան այո ստիպված է իջնում է այն մակարդակին ինչը քո իրականությունն է բայց վեր հանելով դուրս բերելով ուրեմն սա մի ասք է բոզորտու ճիպոտի եւ Սրբազանի մասին եւ բոզորտին ասած ճիպոտ բերեք որ ճիպոտեմ հայոց Սրբազանին որպես Սորոսի ճուտ ես ազնիվ եմ եղել Վարշ քանդում եմ երկիրն իմ հայրենի, թեև բեմից անմեղ տիկնիկներ եմ պարզում, բայց ես չարքապատկան բոզի ճուտ եմ, տեսեք չարքի դերն ինձ ոնց է սազում, միշտ չոքում եմ քո դեմ, իմ սադայել, և Սրբազանն ասաց, հայրենադավ, ես քեզ ավելի մեղմ պատիժ կտամ, դու այդ փափագելի ճիպոտդ առ կանգնիր Սասնադավթի արձանի տակ, ձյուզույկ ամորձուն անտարտ նայիր, և ճիպոտդ առած որպես մատակ, հետույքիդ մեջ դանդաղ կողիր հանիր, հետո նույնը կրկնիր արագ-արագ, և բոզորդին ասաց Սրբազան ջան, ես դա երբեք պատիժ չեմ համարել, այդպես փայփայել են ինձ ջրաջան, գեյ պարադից թռած տիկնեղ այրեր, կեցես, որ անմոռաց տոն կամեցար, կրքախորով արքունական բոզից, դու հոգուս մեջ պիտի շողաս պայծար, որպես անապատի մեջ օազիս, և Սրբազանն ասաց գիտեմ այ պիղծ, քոպես պորնիկները շատ են արդեն, չունեք հայրենիք կամ ազգային իղծ, դուք եկել եք հայոց տունը քանդեք, բայց լավ հիշիր խեղված այլադավան, իզուտ թոզով պիտի դուք վերանաք, երբ վերջանակ կյանքը ձեր անհավատ, տապանակար անգամ չեք ունենա։ Եվ այդպես են լինելու բոլոր են չարքերի հետ, ովքեր եկան, նրանց կռիվը ոչ թե մենակ այսօր ապրող հայի դեմ է, հայության դեմ է, այլ ընդհանրապես այն պահից, ինչ հայությունը ձևավորվել է, ինչ հայ հանճարը կերտել է, այդ դրա դեմ է սրանց կռիվը, այս գոյանքները, այս կպեականները, եւ էլի եմ ասում, որևէ մեկը չհելավ, ասի, արա մենք ունեինք sense մեծ հայ, Ավետիք Իսահակյան, մենք ինչպես շրջանցեցինք այս մարդու ծնունդը եւ ինչպես ազգին չասենք դու sense հանճարներ տվող ազգ ես, այո, հազիվ կարողանում ենք մթագնել ուղեղները, կարողանում ենք գլուխները կողքել սեռասավանների մեջ, այդ են տալիս, թե չէ Իսահակյանի ազնվագույն պոեզիան, վեհացնող սերը, ապրեցնող հայրենիքը, ոնց կարա սրանց համար ուղենիշ դառնա, այս մարդիկ գլուխները կողքել են սեռասավանների մեջ ու արդեն անզգույց ձևով ամեն մեկի դեմքին ինչ ասես կպնում է, սրա մեջ են ապրում եւ դրանք ուզում է սրանք ինչ որ հայրենիքի մասին, արժիքի մասին, պիտի կարողանան ոչնչացնել եւ հիմա իմ շատ ծանոթ բարեկամներ որ ասում են
նոր ալիք է առաջանում երկրից հեռանալու, ես սա իսկապես էլ ելք չեմ համարում։ Դուք որ գնում եք մի սերունդ հետո ընդամենը վերանում է, բայց չի կարելի չէ այդ ամենը մոռանալ։ Եվ այդ որ ասում ենք շիրիմներ ուրանալ, դա իրականում շիրիմ չի։ Դա հասկանում եք, հարահոլովույթ է, տիեզերական հարահոլովույթի մասին մեր պատկերացումները մարդկային սահմանափակումների մեջ են։ Այդ աստվածային էլ եք ջնջում, արա, այդ Աստծուն էլ եք ջնջում, որը իսկապես էլ տիեզերական ծավալի է։ Մենք այդտեղ էլ գալիս ենք ուզում ենք տիրականորեն գնահատականներ տալ, որպես ԿՓ անհավատներ։ Այսինքն դուք դրան էլ աստվածային պատիժն եք շրջանցում, չեք հավատում նման բաների, որովհետև հոգուն չեք հավատում։ Անասնակալած գոյանքների համար մարմիններն է, նյութն է, էսա է, ոգեղեն որևէ բան չի գործում։ Եվ այս մարդը ով էր, ես որ ասում ճիպոտ, միպոտ, եսի մեջ, այդ ճիպոտը կասի, բայց այս մարդը ասում է, ես տե հոգևոր բան չկա, անաստակալասները հեսա կուրախանանք ասեն, ուղ, ճիպոտը բերեք, բայց այդ ճիպոտը տեսակ, չէ ինչ է լինում, երբ գեղարվեստական գրականությամբ մատուցում ես, պարզվում է լրիվ ուրիշ բան է դառնում այդ ճիպոտը, այս իրականությունն է և ես որևէ բանով քեզ Սիրելի ժողովուրդ, այլևս որևէ բանով օգնել չեմ կարող, որտեղ դու ինքդ մղվում ես քո ավարտին, եւ դու ասում ես, այո, ինձ իմ ավարտն է պետք, վերանամ։ Գուցե եւ ճիշտ ես, որտեղ ասում ես, եթե նման իրականությամբ պիտի ապրենք, մնում ենք ինչ անենք։ Եթե մեզ 7 տարի է խաբում են, 8 տարի է, մեր ուղեղները հարթուկում են, ինչ որ բաներ են ասում, կիսատ, պրատ, եւ այդ ամեն ինչով հանդերձ մենք միայն նահանջն ենք ապրում։ Եվ կատակություն արա ծաղրը ասում արա ես դες 10,000 խիավել ասում եմ կետակ սխալ կծախսեք արա ոնց է մտածում ձեր մասին ոնց է ձեր մասին մտածում էլի որ ասում եմ փողը ավելացնեմ սխալ կետակը ես զարմանում եմ մյուս բարեկայելը ինչի ճանում 10,000 պակասացնի պակասացնի 10,000 որ չգնա սխալ ծախսեք